Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Ազգային ժողովը մեկ րոպե լռությամբ հարգեց ուղղաթիռի վթարի հետևանքով զոհված Իրանի նախագահի և Իրանի արտաքին գործերի նախարարի հիշատակը։ Մինչև աշխատանքները սկսել հարգելի գործընկերներ, առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգել Իրանի Իսլամական Հանրապետության առաջնորդի, արտգործնախարարի և այլ պաշտոնյաների հետ տեղի ունեցած դժբախտության հետ կապված իրադարձությունը։ Մեկնարկել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 8-րդ գումարման 7-րդ նստաշրջանի հերթական նիստը։ Ուզում եմ հասկանամ, մենք ինչ ենք շարունակում նույն բաները անընդհատ կրկնել մարդկանց, որոնք այդ բանը կամ չեն հասկանում, կամ չեն ուզում հասկանան։ Մանիպուլացնում են, ինչքան նույն բանը ասենք, պարոն Մինասյանի, պարոն Խաչատրյանի, նորելի պատգամավորների ելույթ ունենում, անընդհատ նույն բանը ասում ենք, նույն բանը իրանք գալիս են պտտտացնում, նույն բանը կրկնում են, այս մարդիկ մեղք են, որ մեզ հեռացնում են, նայում են, արդեն գժվել են մեր ձեռը, որովհետև մենք մեր նույն բանն ենք ասում, իրանք իրանց նույն բանն են ասում, այս մարդկանց մեջ կա երկու տեսակի մարդ, մեկը դա այն մարդիկ են, որոնք ոչ ուղղակի ձևով, բայց գործակալական ցանց են ներկայացնում, ուղղակի ձևով չէ, որ զանգում ասում են, դու այսօր այս բանը պետք է ասես, այդ ամեն ինչը շատ նուրբ, այդ գործակալական այդ բանը շատ մեծ, գրքերից բոլորս գիտենք, այդպես ձևեր ունեն, այդ մի մասը դա է, մի մասը, այսպես ասած, մոլորալներն են, որոնք իրոք հավատում են, որ այս վատ ԿՊԱ-ականները եկել են, հիմա գնացել են, սենց հանձնում են ամեն ինչ կա, այն ինչ որ իրանք ասում են, իրանք այդ մարդկանց այդ բանին հավատում են։ Հիմա այդ մարդկանց հետ աշխատելը մեր համար ընդունելի է, մի գուցե փորձենք բացատրենք, բայց այն մյուս մասան ունի մի նպատակ։ Հայաստանի Հանրապետությունում, ոչ թե Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն որպես անկախ միավոր պետք է գոյություն չունենա։ Իսկ գիտեք, պատահական է, եկեղեցու ներքաշել է ամեն ինչի մեջ։ Դուք ո՞նց եք պատկերացնում, եթե Հայաստանի Հանրապետությունը ուժեղ, կայացած, անկախ պետություն է, ի՞նչ է լինում, օրինակ, այն համայնքների հետ, որոնք եկեղեցին արտերկրում կարգավորում են այդ համայնքների վրա ազդեցությունը, այդ օգնությունները, փողը, այդ ամեն ինչը, այդ ազդեցությունը, բայց ի՞նչ է ալնում դրա հետ, ոչ մի բան, ոչ մի բան, վերանում են, իրանք իրանց լիազորությունը, իրանց հնարավորությունները կորցնում են, դրա համար էլ հիմա զանգը կանչում ասում են, վերանում ենք որպես կառույց, այս է ամբողջ խնդիրը և իրական նպատակը այն յուրաքանչյուր դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետությունը ոտի է կանոնում և պետություն որպես այդպիսին պետք է հստակ ձևակերպվի, վերցնել և տալ հանձնել օրինակ Ռուսաստանի Դաշնությանը։ Սա է այս մարդկանց նպատակը, դա է, ինչի ենք դրել բանանում։ Գալիս է Գառնիկ Դանելյանը, որի անկեղծությանը ես ի դեպ հավատում եմ, գալիս ասում է, դպրոցը տվին, եկեղեցին տվին, 50-ատ տունը տվեցին, էսի տվեցին, էնի տվեցին, որ ձեռը բռնես, գնաս ասես, եղբայր, հելմա ցույց տուր, այդ ոնց, այսինքն ինչ որ կատարվում է, ուղ եթերով տեղի է ունենում։ Տիկին Վարդանյանը, ճիշտ եմ ասում, չէ, Տիկին Վարդանյան նոր ելույթ էր ունեմ, ասում է, այս հետևը նստած աթորս բարեցնող անձը թիկնապահներով է, լուրջ ես ասում, կա երկրում որևիցե երկրի ազգային ժողովի նախագահ կա, որը որ պետական պաշտպանության ենթակա չի, հա, լուրջ, կամ թե ձեզ թվում է դա իմ ընտրությունն է, ես երևանցի տղա եմ, ես միշտ երևանի կենտրոնով քայլել եմ ու միշտ էլ քայլելու եմ։ Շարժումը, որ շրջում է Երևանի փողոցներով, կոչվում է, իրենք անվանում են ստի դեմ, կեղծիքի դեմ, մանիպուլյացիայի դեմ, բայց երբ փոքրինչ ուշադիր ես հետևում այդ շարժմանը, հասկանում ես, որ այնտեղ հնչեցվող մտքերը ամբողջության սուտ են, կեղծիք, մանիպուլյացիա, ստորություն, և տարբեր որակումներ կարելի է իհարկե տալ, բայց այդ աբսուրդի մասին խոսելուս այստեղ գործընկերը ներկա է, ով նշեց, որ Արցախի կապիտուլյացիայի պայմանագիրը չեղարկվել է, Արցախի կապիտուլյացիայի ստորագրումը ասում է, չեղարկվել է,
100000 մարդ լքեց Արցախը, մարդիկ ունը զրկվեցին, տնա զրկվեցին։ Հարյուրավոր տարիներում, հազարավոր տարիներով այդ հողում ապրած մարդկանց կապիտուլացրեցին, հանեցին իրանց բնորանից հեղաշրջման արդյունքում։ Եկել էս ամբյոնից հայտարարում են, որ կապիտուլացիոն պայմանագիրը չեղարկված է։ Այս հայտարարություն անողները իրականության հետ որևէ կապ չունեն, ես չեմ ուզում այլ բառամթերք օգտագործել, որևէ կապ, որովհետև տրամաբանություն ունեցող մարդը չի կարող այդպիսի հայտարարություն անել, բա որ չեղարկվել այդ 100000 մարդը խի հետ չի գնացել, հիմա էլ այդ մարդկանց մանիպուլացնում, հանում եք փողոցները, խափում եք այդ մարդկանց, խափում եք այդ մարդկանց, հանում եք փողոցները, 21 թվականից սկսված, այս շարժման հետևում կանգնած են մարդիկ, ովքեր որ 18 թվականի մայիսի Թավշյա հեղափոխության հաջորդ օրը, հենց հաջորդ օրը պայքարել են Նիկոլ Փաշինյանի դեմ, քաղաքացիական պայմանագրի դեմ, մեր իշխանության դեմ։ Քիչ առաջ ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունեցավ Հայաստան Դաշինքի պատգամավոր Գառնիկ Դանիելյանը, ու մենք բոլորս հնարավորություն ունեցանք լսելու այն ելույթներից մեկի կրկնօրինակը կամ նմանակումը, որոնք որ լսվում էին 2023 թվականի սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովում։ Գրեթե նույնական ելույթ, գրեթե նույնական բառապաշարով, գրեթե նույնական բառամթերքով ու գաղափարախոսությամբ։ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովում հնչած ելույթների մեջ էլ էր, որ դաշնակցական, մերձդաշնակցական, քոչարանական, Սերժ Սարգսյանական Լեռնային Ղարաբաղի պատգամավորները փորձում էին Հայաստանի Հանրապետության իշխանություններին անվանել ազգագործան, հողատու, իրենց էլ անվանել ազգափրկիչ, հայրենասեր, ազգային ու նմանատիպ այլ պերճ ու վսեմ բառերով։ Ուզում եմ հիշեցնել բոլորիդ, որ այդ նույն պատգամավորների ձեռամբ ընտրված նախագահը ընդամենը այդ ելույթներից օրեր անց ստորագրեց Լեռնային Ղարաբաղի լուծարման մասին հրամանագիրը։ Ու այդ փաստը գրվել է արդեն պատմության դասագրքերում։ Այդ փաստը գրվելու է բոլոր պատմության դասագրքերում, որ Լեռնային Ղարաբաղում իշխանության եկան դաշնակցական, քոչարանական, Սերժ Սարգսյանական ուժերը, ու նրանց կողմից ընտրված նախագահ ստորագրեց Լեռնային Ղարաբաղը լուծարելու մասին հրամանագիրը։ Ու դա առհասարակ ոչ մի քաղաքական ուժի այդ պրոցեսում ներգրաված երբեք ու կյանքի ոչ մի դրվագում չի հաջողվելու մաքրել իր քաղաքական ճակատից։ Հարգելի գործընկերներ, սրբազան շարժման հարգելի ներկայացուցիչներ, թեև ես կարծում եմ, որ կարելի է օրինակ ավելի հաջող անվանում ընտրել, օրինակ սրբազան դաշինք, ինչ վատա որ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, հայ հեղափոխական դաշնակցություն, եկեղեցու որոշ սպասավորներ, հիրավի սրբազան դաշինք, որը պետք է վերականգնի հին կարգերը։ Անտան չէ, 19-րդ դարմա կհիշեք, Ավստրիան, ռուսական կայսրությունը եւ այլն։ Հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ մի հատվածով արձագանքել հարգաժան պարոն Մինասյանի, նախ ասում է, կարող եք ցույց տալ օրենսդրական ակտ, որտեղ սահմանվում է սահմանների վերարտադրություն տերմինը։ Ես ուզում եմ մի կողմ թողենք այս իրավաբանական սեթևատվետանքները, պարզ բացատրեմ էլ ինչի մասն է խոսքը։ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչել են, խորհրդային միության փլուզման պահին խորհրդային հանրապետությունների միջև գոյություն ունեցած ադմինիստրատիվ սահմաններով, այսինքն Հայաստանի սահմանները համապատասխանում են ՀԽՍՀ սահմաններին, Ադրբեջանի սահմանները համապատասխանում են ԱԽՍՀ սահմաններին, եւ հետեւաբար մենք նոր սահմաններ չենք կարող գծել, որտեղ գծելու կարիք չկա նոր սահմաններ, նոր սահմանը նույն ինքը հին սահմանն է խորհրդային միության փլուզման պահին։ Եվ երբ որ մենք ասում ենք, որ վերարտադրում ենք սահմանը, նկատի ունենք, որ փաստացի, որ
Սահմանագծման գործընթացում վերականգնում ենք, վերահաստատում ենք խորհրդային հանրապետությունների միջև գոյություն ունեցած ադմինիստրատիվ սահմանները։ Պարոն Մինասյանը ասում է, մեկ ասում եք 76 թվականի սահման, մեկ ասում եք 69 թվականի սահման։ Ոչ, հիմքը կոնկրետ այս հատվածում սահմանազատման 76 թվականի գիշերքարտեզն է, որի ինչ հերթին հիմնված է 69 թվականի սահմանի վրա։ Եվ որ ասում եք 88 թվականի փաստաթղթեր, էլ ինչ-որ տպավորություն է ստեղծվում, որ կա ինչ-որ նոր այլ քարտեզ, որը մեզ շատ ավելի ձեռնտու է։ Տես չի, ժողովուրդ ջան, խորհրդային շրջանի, ուշ շրջանի քարտեզների միջև մեծ տարբերություններ չկան։ Ազգային ժողովի նախագահը պատասխանում է լրագրողների հարցերին։ Անտարբեր նայելը և քաղաքական գործունեության զբաղվելը, դրանք տարբեր բաներ են։ Աստվածաշնչի մեջ էլ ասված, իմ հորտունը մի սարքեք առևտրի տեղ, քաղաքականությունը առևտուր է։ Այո, քաղաքականությունը առևտուր է, երբ որ ձեզ թվում է, կարելի ավարտեմ, այսինքն ձեզ թվում է, երբ որ մենք մեր միջազգային գործընկերների հետ բանակցում ենք, մենք քաղաքական առևտրով չենք զբաղվում, քաղաքականությունը առևտուր է, առևտուրը, չգիտեմ, երբ որ դու կոալիցիա ես ստեղծում, երբ որ դու ցուցակ ես կազմում, եւ եկեղեցին իր գործը թողած զբաղվում առևտրով, դա իմ համար անընդունելի է, եկեղեցում պատարակները եւ վերածելու քաղաքական միտինգների, պատարակների շղարշի տակ միտինգներ եւ բաներ կազմակերպելը, դա հենց Աստվածաշնչով անընդունելի է, ասում են կեսարինը կեսարին, Աստուծո Աստուծո, ինչի՞ է։ Հիմա որ մենք մտնեինք եկեղեցու դաշտ, պետք է ասեն, ինչի՞ եք մտնում քաղաքական դաշտը, կոնկրետ դարել են քաղաքական գործոն։ Իսկ ինչ վերաբերվում է այդ, որ ասում եք անտարբեր լինի, բա որ մարտի 1-ին Ռոբերտ Քոչարյանը մարտ էր գնդակահարում, մարտիկ գնացել էին կաթողիկոսի մոտ, Ռոբերտ Քոչարյանի իշխանությունն է, իրանք են չէ ասում, որ իշխանության ժամանակ եղել է, իրանք էլ պատասխանատու է, իրանք նախ փաստ չի, որ չի բացահայտվելու, ես վերջով բոլորն են շատ լավ գիտեմ, բայց այնքան լավ պարտակել են ամեն ինչ, դա այլ խոսակցություն է, գնացին կաթողիկոսի մոտ, ոչ մի բան չարեց այդ մարդը, դուրս չեկավ, երբևիցե դուք տեսել եք, որ կաթողիկոսը կամ եկեղեցին մի անգամ, երկու անգամ որոշ հոգևորականներ եկել են, մասնակցել են ինչ-որ բաների, որի համար նա շատ շնորհակալություն։ Ի դեպ, առիթ օգտագործելով պետք է ասեմ, որ ասածս ամենևին չի վերաբերվում եկեղեցու ամբողջ վերնախավին, այնտեղ կան շատ պարկեշտ, աստահավատ և իրենց տեղում գտնվող մարդիկ։ Իրանի նախագահի մարմինը Թավրիզից տեղափոխվել է Թեհրան։ Իրանի նախագահի և ուղղաթիռի կործանման հետևանքով զոհված այլանձանց մարմինները Թավրիզից հասցվել են Թեհրան։ Դիակներով ինքնաթիռը ժամանել է Մեհրաբադի օդանավակայան։ Վաղը Թեհրանում տեղի կունենա հրաժեշտի արարողություն։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսին և մի շարք պաշտոնյաների տեղափոխող ուղղաթիռը կործանվել է մայիսի 19-ի երեկոյան։ Ուղղաթիռի կործանման հետևանքով զոհվել են ինքնաթիռում գտնվող բոլոր անձինք, այդ թվում պետության ղեկավար Իբրահիմ Ռայիսին և արտգործնախարար Հուսեյն Ամիր Աբդուլլահյանը։ Արարատ Նյուզ AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։